Սիրելի կանայք, քույրեր, աղջիկներ, սիրո շնորհավորում եմ ձեզ կանանց տոների կապակցությամբ, տոներ, որոնք յուրաքանչյուրիս համար կարևոր են։ Իհարկե, մեզ պետք չեն առիթներ, որպեսզի խոսենք ձեր նկատմամբ ունեցած մեր խորին հարգանքի, սիրո ու ակնածանքի մասին, բայց միևնույն է, գարուն բերող այս իրադարձությունները մի տեսակ բոլորին ավելի նրբազգաց են դարձնում։ Կամա թե ակամա որդիները, եղբայրները, հայրերն ու պապիկները փորձում են շռայլ գտնվել իրենց բարիցանկություններում, որոնք իրապես արտահայտելու համար համոզված եմ, բավական չեն խոսքերը։ Սիրելի կանայք, այն ամեն, ինչ դուք անում եք մեզ համար, մեր ընտանիքների, քաղաքի, երկրի զարգացման ու առաջընթացի համար անչափելի է։ Եվ այդ ամենի գնահատականը պետք է փնտրեք մեր աչքերում։ Այդ ամենի գնահատական այն սերունդներն են, որոնց դաստիարակել ու դաստիարակում եք դուք։ Հայ կնոջը հատուկ այն հեզությունն ու առաքինությունն է, որով հպարտանում ենք եւ բարձր գլխով նայում աշխարհին։ Իմ շնորհավորանքների եւ բարեմաղթանքների ջերմ խոսքերն եմ ուղում այն կանանց, ովքեր իրենց ընտանիքի հոգսերը համատեղելով աշխատանքի հետ շարունակում են իրենց ծառայությունը բերել մեր քաղաքին, այս կամ այն ոլորտում։ Այն կանանց, ովքեր հայ մայրերին հատուկ ջանասիրությամբ շարունակում են կրթել ու դասերակել այդ փոքրիկներին, ովքեր մեր վաղվա օրն են, այն աղջիկներին, ովքեր գալիս են շարունակելու իրենց մայրերի, տատիկների գործը։ Մեկ խոսքով գեղեցիկ սեռի բոլոր ներկայացուցիչներին, որքան դժգույն կլիներ մեր քաղաքի մշակույթը առանց ձեզ, որքան անարդյունավետ կրթական համակարգը, որքան սառը կլինեին առողջապահական կառույցները, քաղաքն առհասարակ կամայանար։ Շնորհակալ ենք, որ կաք մեր կյանքում, առողջություն, սեր ու ջերմություն ձեզ, բարօրություն ու կանացի երջանկություն են մաղթում։ Շարունակեք աղոթել բոլորիս համար, սահմանին կանգնած մեր հերոսների համար։ Շնորհավոր ձեր տոնը, Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Մի կինը երբեմն 1000 տղամարդուց ուժեղ է։ Ներկարարյան Ռիման ծնվել է 1943 թվականի մարտի 25-ին քաղաք Ստեփանավանում։ Կրթությունը բարձրագույն է, ավարտել է Երևանի գյուղատնտեսական ինստիտուտը, մասնագիտությունը գիտնական տնտեսագետ ագրոնոմ։ Աշխատանքային գործունեությունը 1962-ից 1963 թվականներին Ստեփանավանի սոցհաբ բաժնի ավագ հաշվետար, 1963-ից 1966 թվականներին Երևան Պոչտամբ 4-րդ կարգի օպերատոր, 1967-ից 1969 թվականներին Հյուսիսային էլեկտրոցանց հսկիչ, 1970-ից 1974 թվականներին Գարգարի սովխոզի գլխավոր տնտեսագետ, 1974-ից 1986 թվականներին Ստեփանավանի Ագրոպրոմի պլան ֆինանսական հաշվապահական հաշվառման վերահսկող վերստուգող բաժնի պետ, Ագրոպրոմի նախագահի տեղակալ, 1986-ից 1989 թվականներին Լեջանի խորտնտեսության դիրեկտոր, 1990-ից 1996 թվականներին Շրջխորհրդի գործկոմի գլխավոր տնտեսագետ, 1996-ից 1997 թվականներին Քաղխորհրդի գործկոմի հողօգտագործման և գյուղատնտեսական հարցերի բաժնի վարիչ։ Աշխատանքային գործունեության ընթացքում բազմիցս ընտրվել է Շրջսովետի, Քաղսովետի և Գյուղսովետի դեպուտատ, ընտրվել է Գիտելիք ընկերության նախագահ, Արմիության վերահսկողության նախագահ, տնտեսագիտական գիտելիքների խմբի նախագահ, հիմնական աշխատանքին զուգահեռ դասավանդել է տնտեսագիտություն 3 տարի 1 տարիա հաշվապահական կուրսերին։ Կոմունիստական կուսակցության անդամ է եղել 1969 թվականից։ Ագրոպրոմի կուս կազմակերպության քարտուղար, բարեխիղճ եւ նվիրված աշխատանքի համար բազմիցս արժանացել է պատվոգրերի եւ պարգեւատրությունների։ Երկարատև եւ բարեխիղճ աշխատանքի համար Սովետական Միության Գերագութն Սովետի Երամանով 1986 թվականին արժանացել է աշխատանքի վետերան մեդալի։ Սոցմրցության հաղթողի շքանշանի արժանացել 1978 թվականին, վաստակած կեսաթոշակի է անցել 1998 թվականից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Դիանան եմ։ Ես Ռիման եմ։ Շատ հաճելի է։ Ես Սարգիս եմ։ Այո, այո, համեցեք։ Դուք չեք հարցնում, մենք ինչ ենք եկել ձեր տուն։ Իհարկե կհարցնեմ։ Ես գնում եմ քարտեզին։ Անցած։ Շատ լավ։ Եթե թույլ կտաք, շատ կարճ մեր հերոստալիտովին ասենք ինչու ենք այստեղ եւ հետո արդեն ձեզ կներկայացնենք։ Հարգելի հերոստալիտովներ, մենք շարունակում ենք շնորհավորել Լորեցի կանանց, նախաձեռնությունը հիշեցնեմ Տրոյա կրեդոինն է, Ձիաննա Մարտիրոսյանը ինձ հետ է եւ իհարկե այս կազմակերպությանն է միացել Լորու Մարսպետարանը եւ Ֆորտունա հերոստանգերությունը։ Այս պահին գտնվում ենք Ստեփանավան քաղաքում, որպեսզի շնորհավորենք Տիկին Ռիմա Ներկարարյանին, ով մասնագիտությամբ տնտեսագետ է եւ Ստեփանավանի զարգացման առաջընթացի գործում իր երկար տարիների
ներդրումն է ունեցել։ Տիկին Ռիմա, ուրախ ենք, որ ձեր հարկի տակ ենք, շնորհավորում ենք ձեզ կանանց տոների կապակցությամբ և կարծում դուք պիտի կանանցով նախ շփվեք։ Այո։ Ծանոթանալով կենսագրության ես հասկացա, որ բավականին ուժեղ կին եք։ Այո, ասեն ասած ժելեզնայ լեդի։ Ձեր կարծիքով կնոջ երջանկության գրավականը ինչու՞ է կայանում։ Կնոջ իմ կարծիքով ամենաերջանիկ կինը նա է, որ ինքը ամբողջ կյանքում հարգված է լինի։ Հարգանքը ամենամեծ գրավականն է կնոջ համար, և ընտանիքում, և շրջապատում։ Դա ամենահաճելի բանն է, և ամենակարևորը, որ ինքը լինի ընդունված, սիրված, հարգված։ Ձերպես։ Ինչպես։ Շատ լավ, և ինչպես արդեն նշեցինք, երկար տարիների աշխատանքային, հա, փորձառություն, այ ամենակարևոր ձեր բերումը որպես կին, ձեր ո՞րն եք համարում։ Ընդհանրապես իմ աշխատանքի սկզբի հենց իսկ օրվանից ես բոլորը ձեր բերում եմ համարել, որովհետև հիմքը դրվել է հենց առաջի աշխատանքային կարիերայից, և այդպես գնացել եմ առաջ, աշխատել եմ գլխավոր տնտեսագետ, աշխատել եմ ամբողջ շրջանի պլան ֆինանսական, հաշվապահական, հաշվառման վերստուգիչ բաժնի պետ 15 տարի շարունակ, մեծ աշխատանքային փորձ բերելուց հետո, ճանաչված լինելուց հետո ինձ տեղափոխել են Լեջանի սոխոզի դիրեկտոր, տնտեսության խորհրդային տնտեսության ղեկավար։ 4 տարի համարյա աշխատելուց հետո ես փլուզումը տեղի ունեցա, տեղափոխվել եմ Շրծովետի գործկոմ որպես գլխավոր տնտեսագետ, Շրծովետի գործկոմը նույնպես փլուզվեց, այդ անմիջապես նույն օրվանից եղել եմ Քաղսովետի գյուղ բաժնի պետ։ Շատ լավ, ձեր կենսագրությունը մեր հեռուստադիտողը արդեն ծանոթ է, որովհետև մինչև ձեր տուն այցը ձեր կենսագրությունն են տեսել մեր հեռուստադիտողները, այ հետաքրքիր է նաև խորհուրդ լսել որպես ավակ սերնդի կին ներկայացուցիչ, այն աղջիկները, ովքեր դեռ պիտի ճանապարհ անցնեն, ամենակարևոր բանը կնոջ համար ինչ պիտի սովորեն։ Ամենակարևորը կնոջ համար պետք է լինի առաջին հերթին համբերությունը, նա պետք է անպայման համբերություն ունենա, մեծ համբերություն ունենալով և աշխատանքում առաջ կգնա, և ընտանիքում հարգված ու սիրված կլինի, և ընդհանրապես պետք է ունենալ նաև մի քիչ հաստակողություն, պետք է անպայման նպատակին հասնել, իսկ նպատակին հասնելու համար աշխատասեր պետք է լինել։ Ես մեծ հաջողություն եմ ցանկանում մեր երիտասարդ սերնդին, որ նրանք համբերատար և առաջ գնալու ցանկություն ունենա, դա մեծ առավելություն է կնոջ համար։ Քանի որ մենք եկել ենք ձեզ շնորհավորելու, ուզում եմ նաև լսենք ձեզ շնորհավորանքը Լորեցի կանանց ու առհասարակ կանանց, ինչ կմաղթեք մարտի 8-ին ու առհասարակ մարտի 8-ը ձեզ համար ինչ ավանդույթներ եք ունեցել, որ մարտի 8-ն եք, որ հիշում եք։ Համարյա բոլոր մարտի 8-երի հիշում եմ և սրտան շնորհավորում եմ մեր Լորեցի կանանց աղջիկների, տատիկների, բոլորի մարտի 8-ը, որը շատ խորհրդանշանական ինչ-որ մի տոն էր, երբ կանայք իրենց այդ օրը շատ շոյված ու բավարարված են զգում, դա մեծ առավելություն է կնոջ համար, և մի քիչ դեմ եմ մի ամսյակին ինչի համար, մի օրը ամենակարևորն է, տոները ընդհանրապես մի օր պետք է լինեն, որ հիշողության մեջ մնան։ Իմ բոլոր մարտի 8-երը հիշարժան են եղել, ամենայն անկեղծությամբ եմ ասում, բոլոր մարտի 8-երը հիշարժան են եղել, առավել ևս այս մարտի 8-ը, որ դուք այդքան հիշարժան դարձրեցիք։ Մենք շնորհակալ ենք, երկուսով էինք ուզում ասել, միամսյակը պետք է, որ մենք կարողանանք 30 կին շնորհավորել։ Ճիշտ, այդ ընդունում եմ։ Մեկ օրում հաստատ չեք։ Այո, մեկ օրում հաստատ չեք կարող, բայց մի տեսակ, ոնց ասեմ,
Միչ թուլանում է, էլի, այդ կարևորությունը, օրվա կարևորությունը, խորհուրդը մի քիչ թուլանում է։ Մոտեցանք ամենակարևոր մասին, մենք ձեզ նվեր ունենք հանձնել։ Այո։ Նախ ասենք, որ Տրոյա Կրեդոն, Լորու Մարսպետարանը, Մարսպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ և Ֆորտունա հեռուստաընկերությունը ձեզ սիրով շնորհավորում են։ Շատ շնորհակալ եմ։ Կապակցությամբ ջերմ շնորհավորում եմ և ունենք նաև գործընկերներ այս նախագծում, ովքեր նվերներ են դրամադրել, բայց նվերները պիտի խաղարկենք, որովհետև արդարությունը ամենակարևորն է։ Ամենակարևորն է։ Հիմա ես պետք է խնդրեմ, որ մոտենամ ձեզ, բայց այնտեղ փորձենք խաղարկենք նվերների հենց մոտ։ Հիմա դուք ձեր ձեռքով հանեք, տեսնենք ինչն է։ Արդեն կա մեջը։ Ոչ չեմ էլ տեսնում։ Իրանք փոքրիկ են, բայց ճստիկ են, բայց պստիկ են։ 22 22 Հիմա պետք է փորձենք գտնենք։ Օ, հենց առաջինը գտանք։ Իդեպ ասեմ, մենք նվերները, որ ընտրում ենք այնպես, ինչ նվեր մենք կուզենք ստանալ։ Այո։ Մանավանդ ես կանանց հետ կապված աշխատում եմ հաճելի նվերներ ստանալ։ Ասենք նաև մեր մյուս նվերների մասին, հա Սարգիս։ Լավ։ Հորովելը, որ համերգ է ձեզ համար, կանանց համար, կանանց տոներին նվիրված, կարող եք ներկա գտնվել բավականին հաճելի համերգ է լինելու Վանաձորում, Վանաձորում, այո, տոմսի վրա բոլոր մանրամասները գրված են, և Wild Fruit, հա, Wild Fruit, հա, ես չեմ կարողանում ամեն անգամ այդ անունը ճշտ ասել։ Wild Fruit ընկերություն, այո, մենք էլի գուշակել ենք, Տիկին Ռիման ոնցորդ է գույնի հետ էլ ենք գուշակել, ձեզ նվերներ են ուղարկել, այս հավաքածուն ձերն է, բայց նաև այս նվերն է ձերը, սա կարևոր նվերն է, գլխավոր նվերն է, մենք պետք է խնդրենք նստեք դուք, որ կարողանանք միասին բացել, հա, այստեղ փորձենք, բացենք, որ սեր նստեք, որովհետև ես սա թողեմ, ամենահաճելի բանն է, որ կինը դուք ստեք նվերը բացում, միասին փորձենք բացել։ Բեհիմարի ու պորձը։ Բեհիմարի ու բացի։ Մենց էլ լավ հատված։ Հա, այդ։ Հանցով կորոզենան լավ էլ հետ կբացի։ Այդ ու շատ չպճացնենք է։ Նաբո։ Հետաքրքիր նայն է, որ միշտ պրեստիժի նվերը Ստեփանավան է գալիս։ Դուք, չգիտեմ, ծանոթ եք, թե ծանոթ չեք, պրեստիժ խանութի հետ Վանաձորում։ Այո։ Մասնագիտացված խանութ է, որտեղ որ վաճառում են տան։ Ինչի պարագաներ են սրանք, հա՞։ Բոլոր տեսակի պարագաներ։ Բոլոր տեսակի պարագաներ, այս հավաքածուն պրեստիժը ձեզ համար է ուղարկել։ Օփրեք։ Աշխարհահռչակ ֆիրմաների, գորգերի, վարակույրների, անկողնային պարագաների մեծ տեսականի on-line ընտրանի։ Վայ։ Այ քեզ խանու։ Այս այի ուզած է, էս։ Ախ, չես ինչ լավ խանութ է։ Մամ, ինչ լավնա։ Արի հենց հիմա պատվիրենք թող կարեն։ Պրեստիժ։ Այստեղ դուք կգտնեք ձեր տան երջանկության մի մասը։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 71 կոտորակ 3։ Պրեստիժ, քո տունը, քո ոճով։ Մենք գույների հետ ենք խոսում։ Ուշացիր, ձեր սիրած գույնը, որտեղ ձեր տանն էլ այս գույները, այդ ամասությունն է։ Սա ձեր նվերն է, մենք դնենք այստեղ։ Անչափ շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ և թերևս պաշտոնական մասը այսքանով ավարտել։ Ավարտվեց այսքանով։ Այո, ձեզ հետ արդեն կզրուցենք։ Դե ուրեմն ես ինչ շնորհակալությունը, անպայման, սրտան շնորհակալությունս հաղորդեք մեր մարսպետին։ Անչափ շնորհակալ եմ ու շատ հարգանքով եմ վերաբերում իր անձի նկատմամբ։ Այս եկեղեցիների բացման հարցով շատ եմ տեսել իրան, մեզ մոտ էլ Ակարակի գյուղն է եկել։ Այսպես լավ տպավորություն եմ ստացել, որ մարդը այդքան մեծ հավատքով լի, ժողովրդի համար մեծ գործ է անում։ Անչափ շնորհակալ եմ և պրեստիժ, պրեստիժ ընկերությանը, այո, որ ինձ համար մտածել ու ինձ համար նվեր է ուղարկել։ Անչափ շնորհակալ եմ հատկապես ձեզնից, որ դուք այս արարողությունը կատարեցիք և իմ այսօրվա օրը դարձրիք ամբողջ կյանքի համար հիշարժը։ Անչափ շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն, առողջ եղեք,
Շնորհակալ եմ։ Մենք հպարտ ենք ձեր վաստակով եւ շնորհակալ ենք, որ այդքան մեծ ներդրում եք ունեցել, որպեսզի մենք այսօր երիտասարդ ծերունդը ավելի լավ եւ ավելի ճիշտ հասարակության մեջ ապրի։ Որ կարող է այդպես միայն ձեզանից չեք ախված, բայց ձեզանից շնորհակալ եմ։ Ես էլ անչափ շնորհակալ եմ, անչափ։ И мне сияла, и сто преград я как могла отодвигала. И снова на пути стена, я ее пройти должна. Я справляюсь. Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 4-րդ օրը, առջևում է ևս 26 օր եւ նույնքան անակնկալ։ Моя стена из синяков, а не из дыма. Я обманула вас, что я неуязвима. Что вам за дело до меня? Не надо сплетен. Любила, да, ревела, да, жила на свете.